Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, այսօր փաստինֆոյի հյուրը դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցն է։ Բարև ձեզ, պարոն Սուրենյանց, շնորհակալ եմ հրավերությունների համար։ Պարոն Սուրենյանց, Հայաստանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը նոյեմբերին հրավիրվել է Բաքու մասնակցելու COP29-ի միջոցառումներին։ Այս պարագայում որն է ճիշտը, մեկնել Բաքու թե ոչ, եթե նկատի ունենանք, որ Հայաստանը նախ զիջել է COP29-ի կազմակերպչի տեղը, ստացվում է հոգուտ Ադրբեջանի, եւ պաշտոնական Երևանից են դեռևս որևէ արձագանք կամ հայտարարություն այս մասով չկա։ Որտեղ պաշտոնական Երևանը դեռևս չի կարող որոշվել։ Եկեք հասկանանք, ինչի համար է Բաքուն մտադիր Հայաստանի ներկայությունը ապահովել այդ բավականին հեղինակավոր գագաթաժողով։ Նրանք մտադիր են այդ գագաթաժողովում իրենց իմիջը բարելավելու նպատակով միջանկյալ մի շարք փաստաթուղթ ստորագրել, որը չի լինելու խաղաղության պայմանագիրը, այլ ինչպես Հաջիևը ձևակերպեց, հիմնարար սկզբունքների վերաբերյալ շատ փաստաթուղթ է լինելու, որը ըստ էության որևէ հարց իշխանության լեզվով ասել չի հասցեագրելու, այսինքն ոչ Պիջանսկի խնդրին է անդրադարձում լինելու կամ տրանսպորտային հաղորդակցության այդ փաստաթղթով, ոչ դելիմիտացիա դեմարկացիային է անդրադարձ լինելու, ընդհանրապես ասում եմ որևէ խնդիր, բացի Ադրբեջանի ձեռբերումները ֆորմալացնելուց, բացի այդ COP29-ի գագաթաժողովի շրջանակներում Ադրբեջանի իմիջային խնդիր լուծելուց, որևէ այլ խնդիր չի լուծում, առավելևս մեր անվտանգության հետ կապված խնդիրները։ Հիմա այստեղ Հայաստանը բավականին բարդ երկընտրանքի առաջ է Նիկոլ Փաշինյանի ապիկարության հետևանքով։ Խոսքը այն մասին է, որ անցած դեկտեմբերից Հայաստանը ըստ էության բավարարեց Բաքվի գլխավոր պահանջներից մեկը, բանակցության հետ արաբ ուղակի հարթություն առանց պիշտորտների, եւ այստեղ այսինքն զսպող գործոնները, միջնորդները գոյություն չունեն հիմա պրոցեսում, եւ Հայաստանի համար դժվար է լինելու Ադրբեջանի որևէ պահանջի առարկելը։ Ես այս հարցում նույնիսկ այս հարցով ձեր առաջադրած նույնիսկ իմ Telegram-յան ալիքում մի փոքր հարցում եմ կազմակերպել։ Բավ տարբերակներ եմ առաջարկել, որպեսզի իմ հետևորդները կողմնորոշեն, չնայած ես ունեմ հստակ դիրքորոշում այդ հարցում, գուցե նաև այդ հանգամանքով պայմանավորված իմ հետևորդների մեծ մասը հենց այդպես էլ պատասխանել էր, 50% մի քիչ ավել է։ Շատ նվաստացուցիչ է Բաքու գնալը, շատ նվաստացուցիչ է, դա լավ տարբերակ չի մեղմ ասած, նույնիսկ ինչ-որ նախա փաստաթուղթ ստորագրելու համար։ Մենակ մի պարագայում կարող է արդարացված լինել մյուզանի մեկնում Բաքու, եթե նրա հետ միասին ինքնատիրով Երևան վերադառնան բոլոր ռազմագերիները, այդ թվում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Բայց դուք էլ ես էլ հասկանում ենք, որ դա գրեթե անիրական մի ցանկություն է մեր կողմից, իրականության նույնիսկ տեսական հնարավորություն չեն տեսնում, անկեղծ ասած այդտեղ։ Հետևաբար, եթե բան չես ստանալու, ինչի ես մեկնում Բաքու, առավել եւս եթե պայմանագրի 80-90% համաձայնեցված է, ինչպես Ալիևն է ասում, ինչին ի դեպ պաշտոնական Երևանը չեն առարկում, իսկ ինչի շտապել ինչ-որ միջանկյալ փաստաթուղթ ստորագրել, եթե կարելի է մյուս 10-20% համաձայնեցնել։ Իմ խորին համոզմամբ հիմա Բաքուն ընդհանրապես մոտիվացված չէ որևէ փաստաթուղթ ստորագրել, որում ես ասեմ Փաշինյանն էլ մոտիվացված չէ, բայց դա պատճառները տարբեր են։ Ադրբեջանի խնդիրը շատ պարզ է, նա Հայաստանին ավելի թույլացնելու եւ միջանցքային տրամաբանությամբ համապատասխան զիջում կորզելու մտադրություն ունի, դրա համար նրան որևէ փաստաթուղթ պետք չի, առավելևս երբ նա ենթադրում է, դժվար չի դա էլ հաշվարկել, որ Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունները
բերելու են տուրբուլենտության մակարդակի բարձրացման, դրան հաշվի առնելով Միացյալ Նահանգների թիվ 1 երկրություն լինելը, այդ փաստին կամ այդ հեռանկարին սպասում են աշխարհի տարբեր ծայրերում իրենց խնդիրները լուծելու համար։ Նա Ռուսաստանը սպասում է այդ պահին, որպեսզի Ուկրաինային հակի ավելի ծանր զիջումների, Չինաստանը Թայվանի հետ է կապված սպասում այդ պահին, իսկ ինչի՞ պետք է Ադրբեջանը կամ Թուրքիան չսպասեն նման մի պահի ստրատեգիական երկրորդ զիջումը Հայաստանին պարտադրելու համար։ Նիկոլ Փաշինյանն էլ այլ պատճառով շահագրգռված չի, չնայած հրապարակային խոսույթին խաղաղության փաստաթուղթ ստորագրելու, ինքը մերկանտիլ քաղաքական շահերն է իրամուտ առաջնորդողը, ոչ թե պետական շահերը, որտեվ նա գիտի ինչ է բանակցել և գիտի ինչ ստորացուցիչ փաստաթուղթ է բերելու։ Իսկ համաձայն եք, որ որևէ նոր փաստաթուղթ ներքաղաքական լրացուցիչ գլխացավանքի պատճառ է դառնալու և գերադասիչ կան հնարավոր է ժամանակ ձգել։ Հետևաբար, լուծեն ռազմագերիների հարցը, կդնեն նման նախապայման, քննարկել է այդ դեպքում գնալ չգնալու հարցը։ Եթե չէ, գիտեք, այդ շատ նման արելում հակառակորդի գորգի վրա կապիտուլացվելու ակտի հետ, որը նույնիսկ պարտված Հայաստանի պարագայում շռայլություն կլինի Ադրբեջանի համար։ Պարոն Սունյան, տեսեք, ամեն դեպքում այդ խաղաղության պայմանագիր կոչվածի շուրջ քննարկումները չեն մարում և չեն դադարում, և ինչպես դուք էլ ձեր խոսքում նշեցիք, ԱՄՆ-ում բուռն քաղաքական իրադարձություններ են տեղ ունենում, և այդ ամենի համատեքստում որքանով է հավանական այդ խաղաղության պայմանագիր ստորագրումը, և ինչու են ամեն դեպքում, ինչու են դրա շուրջ քննարկումները այսպես շարունակական բնույթ կրում և թեժանում։ Նախ շարունակական բնույթ էին կրում քննարկումները, քանի դեռ Բայդենը չէր հայտարարել իր բաց այդ իսկապես Միացյալ Նահանգների պատմության մեջ հազվադեպ հանդիպող որոշման մասին, երբ որ նախ գործող նախագահը չի գնում երկրորդ ժամկետի 1968 թվականից հետո, երբ որ նման բան եղավ Լինդոն Ջոնսոնի հետ կապված, որը չհավակնեց երկրորդ ժամկետին, որտեղ վիետնամական պատերազմի պատճառով կորցրել էր Վարկանիշը, սա ըստեղության տեսեք քանի տարվան միջումից հետո տեղի ունեցավ նման փաստ, այս գործընթացի քավորությունը ստանձնել էր Միացյալ Նահանգները կաղ բատիկի կարգավիճակում գտնվող ռեժիմներին, իսկ այդ հեռացող նախագահի մասին այդպես են ասում, որևէ խաղացող, լուրջ խաղացող, նաև Ադրբեջանը լուրջ չի վերաբերվելու այդ ադմինիստրացիային։ Մանավանդ նույնիսկ Հարիսի հաղթանակի դեպքում արդեն շատ լուրջ պարբերականները ամերիկյան, մասնավորապես պետքարտուղարությանը շատ մոտ կանգնած պոլիտիկոն արդեն իսկ արտահոսք են արել, որ թե Բայդենը, թե Սալիվանը կորցնելու են իրենց պաշտոնները, նույնիսկ դեմոկրատ Քեմալա Հարիսի հաղթանակի դեպքում, էլ չեմ ասում Թրամփի շատ հնարավոր հաղթանակի պարագայում։ Հետևաբար կրկնում եմ, որևէ պատճառ չկա ակնկալելու, այս ուզում եմ ասեմ Բայդենի հրաժարականից առաջ էին բանը, ինքնաբացարկից առաջ էին ակտիվ այդ խոսակցությունը, վերջին օրերին կարծես թե այդ ակտիվությունը չկա էլ, բայց եթե նույնիսկ լինի դա իներցիոն ուժով է լինելու, որտև լուրջ չի ակնկալելը, որ աշխարհի թիվ 1 գերտերության շուրջ տեղի ունեցող կամ ստեղծված այս անորոշության պարագայում նրա հովանավորության ներքո ինչ-որ փաստաթուղթ կստորագրվի։ Ճիշտ հակառակ է, լարվածություն եմ կանխատեսում, սա կարող է պատուհան դառնալ Ադրբեջանի ագրեսիվ մտադրությունների իրականացման համար, գուցե։ Պարոն Սուրենյան, իսկ այդ միջանկյալ փաստաթղթի ստորագրումը որքանով է հավանական համարում։ Էլի հիմա դա խիստ հավանական չեմ համարում։ Իսկ եթե ամեն դեպքում ստորագրվի այդ փաստաթղթը, դա Հայաստանին ինչով է սպառնում։ Միջանկյալը։ Այո, միջանկյալ փաստաթղթը։ Գիտեք, դա թղթաթղթի համար ֆորմալիզացվելու այս պահին Ադրբեջան ունեցած ձեռբերումները մեր համար չի լուծում որևէ խնդիր։ Այն, որ դու սեպարատ
համաձայնությամբ են էլ Բաքվում նման փաստաթուղթ է ստորագրում, դա արդեն ինքնին դրական չի կարող համարել։ Պարոն Սմենյան, տեսեք, կարծիքներ կան եւ փորձագետները գրեթե բոլորը միաբերան պնդում են, որ ԱՄՆ-ում տեղի ունեցող իրադարձությունները եւ անգամ նախագահական ընտրությունների արդյունքները ազդելու են ամբողջ հարավային Կովկասի եւ մասնավորապես Հայաստանի վրա։ Խնդրում եմ մանրամասնենք, տեսեք, մեր փոքրիկ Հայաստանը, որը օվկիանոսից այն կողմ է գտնվում, ինչպես կարող է իր վրա կրել ԱՄՆ-ի փոփոխվող իշխանությունների հետևանքները։ Գիտեք, դա ուղղակի ազդեցություն չի լինելու։ Այդ ազդեցությունը հետևանք է լինելու շատ կոնկրետ բանի։ Այս մարդը կամ առաջին նախագահի բնորոշած ազգակործան պատուհասը իր բոլոր զամբյուղները, կներեք, բոլոր ձվերը տեղադրել է բացառապես Միացյալ Նահանգների նեոլիբերալ շրջանակների զամբյուղում։ Եվ արտաքին քաղաքական մի շարք հարցեր, նույնիսկ ներքաղաքական պայմանավորել է այդ հանգամանքով։ Բնականաբար, եթե նրա պրոտեժեն, նրա բանը, հենարանը, այսպես կոչված արտաքին քաղաքական հեռանում է, սա որոշակի խմբագրումներ է առաջացնելու, նախ անվտանգության հետ կապված Նիկոլ Փաշինյանի բոլոր պատրանքները փշրվելու են, իսկ դրա հետ կապված կարող են այո մեր ներքին կյանքում էլ շատ անուղակի դրա արձագանքները կարող ենք մենք զգալ։ Հիմա եկեք պնդումներ չանենք, մանավանդ Միացյալ Նահանգներում ամեն ինչ շատ ավելի բարդ է, քան մեզ թվում է։ Այնտեղ նույնիսկ խնդիրը այն չի, թե որ թեկնածուն կհաղթի։ Այնտեղ խնդիրն այն է, որ երկու թեկնածուներից պարտվողը չի ընդունելու հաղթողի հաղթանակը։ Եվ սա կարող է շատ մեծ ցնցումների տանել այս Միացյալ Նահանգներում։ Ամենամեծ սպառնալիքը Հայաստանի համար դա է։ Դա նշանակում է, որ մեր մոտ միջազգային ուշադրության մակարդակը ավելի է թուլանալու։ Ռուսաստանը զբաղված է Ուկրաինայով, Միացյալ Նահանգները ներփակվելու են իրենց ներքաղաքական խնդիրների մեջ, Եվրոպան չունի սեփական ինքնուրույն ռեսուրսներ ակտիվ ներգործելու տարածաշրջանային զարգացումների վրա։ Հիմա շատ վտանգավոր փուլ է սկսված Բայդեն ինքնաբացարկի օրվանից մինչև հունվարի 21, երբ որ նոր նախագահ ստանձնելու է պաշտոնը, խիստ ռիսկային իրավիճակ է ստեղծված Հայաստանի համար։ Պարոն Սմենյան, տեսեք, հասարակության շրջանում կա դժգոհություն Նիկոլ Փաշինյանի վարած իշխանության եւ հատկապես անվտանգային քաղաքականության մասով, սակայն ամեն դեպքում սոցհարցումները ցույց են տալիս, որ հասարակության զգալի հատվածը դեռ պատրաստ է վստահության քվե տալ Նիկոլ Փաշինյանին։ Հիմա այս պարագայում ստացվում է, որ մենք պետք է սպասենք, որ արտաքին ուժերը մեր երկրում իրավիճակ փոխեն։ Չէ, դա արտաքին ուժերի հետ կապ չունի։ Նիկոլ Փաշինյանի վստահության մակարդակը իրոք շատ ցածր է, այսինքն վստահության ճգնաժամ գոյություն։ Այո, բոլոր սոցիոլոգիական հարցումներով նա առաջին հորիզոնական, բայց նա հետևանք չի նրա, որ նրա իշխանությունը քաղաքական լեգիտիմություն ունի կամ ամուր դիրքեր ունի։ Ընդհանրապես քաղաքական այլընտրանքը հասարակությունը չի տեսնում։ Այսինքն ընդդիմադիր դաշտը ընդդիմադիր դաշտում չկա այն քաղաքական ուժը, որը պոկվի հա մյուսներից։ Ովանդակային ինստիտուցիոնալ առումով դառնա իրական քաղաքական այլընտրանք, իրական քաղաքական ովանդա այլընտրանքային ովանդակություն։ Հենց այդ ուժը առաջացավ կասկած չունենակ այդ վարկանիշները, նույնիսկ օրվա չէ, ժամերի ընթացքում դուք փոփոխությունը կտեսնեք։ Ես մի օրինակ եմ ուզում բերեմ։ 2007 թվականի խորհրդանական ընտրությունները ամենատխուրն էին ընդդիմության համար, կամ ամենատխուրներից մեկը, որտեղ ընդդիմությունը ջախջախվել էր։ Մասնատված, վարկաբեկված 2007 թվի մասին եմ խոսում։ Բավական էր, որպեսզի Լևոն Տեր-Պետրոսյանը նախագահության այդ ներկայացներ, անմիջապես այդ վարկանիշները գլխի վարի շուրջ եկան, այդ այսինքն հստակ տեսան մեկին, որ այլ ընտրանքի իշխանությունը, եւ տեղի ունեցավ ձեր ասած վարկանշային տեղադրությունը, հա։ Հիմա նույն բանն է տեղի ունենալու, ցավոք սրտի
Չնայած շատ տպավորիչ մեկնարկին, սրբազան շարժումը չկարողացավ դառնալ այդ այլընտրանքային քաղաքական բովանդակությունը։ Սա ցավով եմ ասում, որովհետև ամեն մեկս մեր մասով փորձեցինք աջակցել շարժմանը, եւ հիմա էլ ես Բագրատ Սրբազանի այնուամենայնիվ արածը դրական գնահատում եմ, իշ օրնակա կոնսոլիդացիայի մակարդակը, որ կարողացավ ապավել, բայց ցավոք սրտի մայիսի 26-ից իմ գնահատմամբ այլ մարդիկ ու այլ գնահատականներ ունեն, պատրաստ եմ խոսել, վիճել, քննարկել։ Իմ կարծիքով մայիսի 26-ից սկսած սխալ մարտավարություն ընտրվեց պայքարի հարթակի կողմից, ինչը հանգեցրեց նրան, որ այդ բավականին տպավորիչ կապիտալը չասեմ փոշիացել է, բայց նման փոշիացման եզրի վտանգ կա։ Ամեն դեպքում դուք էլ ձեր շփումներով այս հայտնագործություն չեմ անում կամ շոր անտեսանելի մոլորակ չեմ բացահայտում, դուք էլ գիտեք։ Այ ինչի համար հիշեցի սրբազան շարժումը, որովհետև մայիս ամսին այդ վարկանիշները մի քիչ այլ էին, երբ որ ժողովրդի մոտ հավատ էր առաջացել ար միուժը, որը կարող է փոփոխություններ բերել, հասարակական բավականին մեծ կոնսոլիդացիա կար եւ շատ մեծ մարտահրավեր էր իշխանության համար։ Պիկից հետո անկում տեղի ունեցավ եւ էլի վարկանիշները ամերավերադարձան այն մակարդակին, ինչ որ կային մինչեւ սրբազան պայքարը։ Դերևս գիտեք, հիմա ակնհայտ է, որ մենք արդեն մտել ենք մի հատ ցիկլ, եթե չլինեն արտահերթ խորհրդանական ընտրությունները, հերթական ընտրությունները լինելու, ընտրական ցիկլից առաջ, եթե դիմադիր քաղաքական ուժերից մեկը կլինենք մենք կամ իշխոր մեկը, արդյունավետ քաղաքական օրակարգ առաջարկեց, վստահ եղեք, այդ վարկանիշները, այս փոփոխական շատ մակերեսային վարկանիշները շատ արագ վերանայվելու են։ Պարոն Սուրենյան, տեսեք, Եվրոպական Միությունը Հայաստանին պատրաստվում է 10 միլիոն եվրո փոխանցել, եւ հետաքրի է, որ կառավարության նիստերը երբ դիտում ենք, եթե չի հայտարարվում, որ արդեն վարկ են վերցրել, առաքննարկում են նոր վարկ վերցնելու հնարավորությունները։ Այսինքն Հայաստանի գործող իշխանությունը անընդհատ վարկ է վերցնում, բայց մեր տնտեսությունը որպես այդպիսին զարգացում կամ խիստ առաջընթաց չի գրանցում։ Ինչի համար են այս վարկերը։ Ամենից ես ասում։ Ուր են գնում այս վարկերը։ Նիկոլ Փաշինյանի ամենամեծ դաշնակիցներից մեկը Երևան մասով կոալիցիան գործընկերը Արամ Սարգսյանը մի քանի օր առաջ ասում էր, մենք տնտեսություն էլ չունենք ընդհանրապես։ Սա համարենք ինքնախոստովանություն, հա՞։ 12 միլիարդի շեմը կարծեմ գերազանցել է արդեն Հայաստանի տխուր վարկային պատմության, ամենաշատը բնականաբար այս իշխանության օրոք են վարկերը կուտակվել։ Գիտեք, վարկը սարսափելի բան չի, եթե դրա տակ ռեֆորմ կա։ Ճիշտ այնպես, երբ որ մարդը, երբ որ պարկա վերցնում, դա ծառայեցնում է շատ բիզնես հնարավորությունների ստեղծմանը, դրական է։ Եթե յոլա գնալու համար է վերցնում, դա սարսափելի է։ Դու գա մի օր գալու ես դրա մարելու X բառը, չէ՞։ Հիմա նույնը վերաբերվում է պետություններին։ Սրանք գոյատևելու համար են այդ վարկերը վերցնում, շատ ծանր վիճակի մեջ դնելով պետությանը։ Բայց այս իշխանության ձախողումը միայն այդ ոլորտում չի, ընդհանրապես ամբողջության մեջ ձախողված իշխանությունը։ Բայց ինչպես տեսնում ենք, միայն այդ փաստը բավարար չի, որ ինքը փոխվի։ Դրա համար է շատ կարևորում իրական այլընտրանքային ընդդիմության ձևավորումը, որտեղ ժողովրդը, գիտեք, ժողովրդի պետք չի մեղադրել 2018 թվականին մի հատ ճակատագրական բան տեղի ունեցավ պետության հետ, երբ ընդամենը Սերժին մերժելու կարգախոսով առանց ճշտելու հետո ինչ Հայաստան ենք ունենալու, ժողովրդը գնաց փոփոխություններ։ Հիմա ժողովրդը բծախնդիր է դարձել, ասում է մենք գիտենք, որ այս մարդը ամենից ձախողել է, այ բայց ո՞րն է էթնիկոլական Հայաստանի քո տեսլականը, որովհետև Նիկոլ Փաշինյանն էլ չէ՞ եկավ հեղափոխական մունետիկի շատ տպավորիչ խոստումներով, չգիտեմ, այնպիսի խոստումներ է տալիս, որ եթե դրանց անգամ 10% իրականություն դառնան, հիմա մենք լրիվ այլ իրականության մեջ պիտի ապրենք։ Բայց նա ոչ միայն այդ իրականությունը չկատարեց խոստումները, այլ տապալեց Հայաստանի անվտանգության համակարգը,
իր քաղաքականության հետևանքով Հայաստան դրեց մի իրավիճակի մեջ, որ մենք 0 դաշնակից ունենք։ Դուք նշեցիք արդեն արտաքին պարկը հասցրեց, չգիտեմ, քրիտիկական կետի։ Էլ չասեմ, որ վերջի շաբաթներին բոլորս ենք տեսնում հանցագործության ինչ բում է, ինչ ծաղկում է հանրապետությունը, բոլոր տեսակի հանցագործությունների, բոլոր։ Եվ նման վիճակը խոսում է այն մասին, ինչը ես կանխատեսել էի Գառնանը, մինչև Սրբազանի շարժումը նույնիսկ։ Ասել էի, որ մինչև Աշուն, եթե մենք քաղաքական լուծումներ չգտնենք, իսկ քաղաքական լուծումները կարող են միայն փոփոխությունների մասին լինել, շատ մեծ հավանականությունը Հայաստանում քաոսի, ցավոք սրտի, շատ մեծ վտանգ կա քաոսի, ինչը պարարտող արտաքին ներխուժման համար։ Պարոն Սուրենյան, Ադրբեջանը ցանկանում է Հայաստանի հետ միասին վերացնել Մինսկի խումբը, սա մեզ ինչ է տալու։ Գիտեք, Մինսկի խումբը ստայության գոյություն չունի էլ, երկու պատճառով։ Առաջինը գլոբալ հակադրությունն է պատճառը, երբ որ արևմտյան եվրոսական ակտիվները ի հարթակում ուղղակի չեն կարողանում համակեցվել, բայց երկրորդ պատճառը շատ ավելի լուրջ է։ Նիկոլ Փաշինյանի ձեռքով մենք փակեցինք Լեռնային Ղարաբաղի հակամարտության էջը։ Իսկ այդ խումբը հրավիրվել էր Մինսկի համաժողովում հենց Լեռնային Ղարաբաղի խնդիրը սպասարկելու համար, հա՞։ Այս առումով, բայց պետք է հասկանանք Ադրբեջանը ինչի է ուզում այդ խումբը լուծարի, որպեսզի ընդհանրապես որևէ միջնորդ, նույնիսկ թղթի վրա գրված ձևական միջնորդ չմնա։ Ես էլ ասում եմ, այդ Մինսկի խումբը կարող է լուծարվել, բայց արդյոք Հայաստանը շարունակելու է այս անտրամաբանական գիծը միջնորդներից հրաժարվելու։ Հայաստանը, եթե Մինսկի խմբի լուծարման խնդիր է դնում Ադրբեջանը, նոր միջնորդական հարթակ առաջարկելու նախաձեռնություն պետք է ցուցաբերի, արդեն որը կզբաղվի հայ-ադրբեջանական հակամարտության հարցերով։ Չունենք լրի խնդիր, բայց ունենք, բայց ինչպես տեսնում ենք, կարծես Հայաստանը լրել այն այդ պահանջին համաձայն է, եւ որևէ կոնտր առաջարկ չունի։ Եվ վերջում, պարոն Սուրենյան, Սրբազան շարժումը հայտարել է սեպտեմբերին մեծ հանրահավաքի մասին, ձեր դիտարկմամբ Աշնանը Հայաստանի քաղաքական կյանքում դրական փոփոխություններ սպասվում են, թե Նիկոլ Փաշինյանը շարունակելու է պաշտոնը։ Շատ դժվար հարց եք ինձ տալիս հիմա։ Հայաստանը մի երկիր է, որ ամեն րոպե, նույնիսկ արտաքին աշխարհում տեղի ունեցած մի իրադարձության պատճառով, էլ չեմ ասում մեր սահմաններին, կարող է ցնցումների մեջ հայտնվել եւ այդ փոփոխությունը լինել նույն ժամերի ընթացքում։ Նոր քիչ առաջ խոսում ենք, չէ՞, Միացյալ Նահանգների ինքնությունների ազգության մասին։ Եթե ֆորս մաժորն են եղան, ամեն փոփոխությունը սпасել է, դրական էլ, բացասական էլ, բայց այդ ֆորս մաժորները արտաքին գործերի հետ է մեծապես սпасում, պայմանավորում։ Իսկ ներքաղաքական կյանքում իմ կարծիքով Սրբազան շարժումը չի կարող այն ծավալ ունենալ Աշնանը, որ կարողանա փողոցով պարտադրել փոփոխություններ, եւ եթե ֆորս մաժոր չեղավ, որ արտաքին գործոններով պայմանավորված, քաղաքական ուժերի մեծ մասը այլևս ադապտացվել են ընտրական ցիկլի տրամաբանությանը, մանավանդ որ դրանք հեռու չեն արդեն օրացույցով։ Աշնանը ստացան վերջին շանսն է։ Չեմ ուզում բացառեմ, ուղիղ պատասխանեմ ձեր հարցին։ Չեմ ուզում բացառեմ փոփոխությունների հնարավորությունը, չեմ էլ ուզում դա հաստատապես պնդել, որովհետև ներքաղաքական գործոններով դա պայմանավորված չի լինել։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար։ Ես էլ շնորհակալ։ Այսօր իմ հյուրը դեմոկրատական այլընտրանք ուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցն էր։ Հաղթանակներ եւ ամտանգություն մեր երկրին, մինչ նոր հանդիպում։